Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով Երևան քաղաքի վարչության պետ Աշոտ Կարապետյանն ազատվել է զբաղեցրած պաշտոնից և պատճառը հուլիսի 19-ին Երևանի Խորոյնացու փողոցում և հուլիսի 29-ի լույս 30-ի գիշերը Սարիթաղում տեղի ունեցած դեպքերն են։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ոստիկանությունում ընթացող ծառայողական քննությունների արդյունքներով ոստիկանության պետի հրամաններով մի շարք ծառայողներ, այդ թվում ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Աշոտ Կարապետյանը, ենթարկվել են կարգապահական տույժերի։ Ոստիկանության մի շարք բարձրաստիճան ծառայողներ խիստ նկատողություն են ստացել կամ հեռացվել են համակարգից։ Ծառայողական քննության արդյունքներով ձեռք են բերվել տեղեկություններ ոստիկանության մի շարք ծառայողների կողմից անհամաչափ ուժ գործադրելու դեպքերի վերաբերյալ։ Ըստ այդմ դադարեցվել են ոստիկանության մի շարք ծառայողների լիազորությունները։ Նշենք, որ աշխատանքից ազատվել է նաև ոստիկանության զորքերի շտաբի օպերատիվ բաժնի պետի տեղակալ գնդապետ Լեռնիկ Երանոսյանը։ Նա ոստիկանության զորքերի հրամանատար ոստիկանության պետի տեղակալ Լևոն Երանոսյանի եղբայրն է։ Լևոն Երանոսյանն էլ մեկնել է արձակուրդի։ Արդյոք նա կվերադառնա նույն պաշտոնին, անհայտ է։ Աշխատանքից ազատված ոստիկանության աշխատակիցների վերաբերյալ ծառայողական քննության նյութերն ուղարկվել են հատուկ քննչական ծառայություն, նրանց առարկներին քրեա իրավական գնահատական տալու հարցը լուծելու նպատակով։ Երևան քաղաքի վարչության Նոր-Նորքի և Էրեբունու բաժինների պետերից բացի պաշտոնից ազատվել է Լոռու մարզի վարչության Սպիտակի բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Գարուն Պողոսյանը։ Օպերատիվ իրավիճակին չտիրապետելու, անբավարար օպերատիվ կանխարգելիչ աշխատանք չկատարելու և ծառայողական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու համար։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հրամանագրով Երևանի ոստիկանապետ է նշանակվել Սարգիս Մարտիրոսյանը, ով մինչ այդ պաշտոնավարում էր Շիրակի մարզում։